Պարոն Մարգարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Միասին ամփոփենք անցնող շաբաթը եւ այսպես։ Երևի սկսենք հենց այս հարցից։ Խաղաղության, կեղծ խաղաղությունով, որ այս իշխանությունը կերակրում է այդ Թրամփի թղթով, մենք տեսանք, որ Նետանյահուն նույն այդ Թրամփի թուղթը դարձրել է, ներողություն, հանրային, այսպես ասենք, օգտագործված զուգարանի թուղթ, եւ տեսանք ինչ գործող նորից ինքը սկսեց պատերազմը։ Հիմա ինչ է անելու Ալիևը այդ Թրամփի թղթի հետ, խնդրեմ այս մասով ձեր գնահատականը, այսինքն այն կեղծ խաղաղությունը, որով փորձում են կերակրել հանրությանը, ինչ է իրականում իրենից ներկայացնում, համեցեք։ Ես առաջի օրվանից էլ ասել եմ, որ ամեն դեպքում Ալիևը այս Թրամփի խաղաղության այդ նախագծով չեն առաջնորդվելու, որովհետև իրենց ուզածը հիմնականում Միացյալ Նահանգների ներկայությունը չի այդտեղ, այն ինչ որ Ադրբեջանը ուզում, ինքը լիարժեք միջանցք է ցանկացել միշտ եւ բնականաբար չի համաձայնելու տարբերակի հետ, որովհետև ուրիշ մի երրորդ երկիր վերահսկողություն է իրականացնում։ Ամեն դեպքում իրենք փորձելու են ձերբազատվել, բայց անելու են այնպես, որ դրա պատասխանատվությունը իրենց վրա չբարդվի եւ մի տեսակ դա գցեն հիմա ուրիշի գրպանը։ Հիմա տեսնում եք, հայտարարում են, որ ճանապարհները արդեն պատրաստ են, իրենք բացել, ոչ մի խնդիր չունեն, խոչընդոտ չկա։ Մի տեսակ այդպես են ձևացնում, որ իրենք ամեն տեսակետից օքեյ են այս ամեն ինչի հետ եւ հաշտ ու համերաշխ են, բայց դե գործնականում ես կարծում եմ կանեն ամեն ինչ, որպեսզի հնարավորինս այդ տարբերակով, որ առայժմ կա, գոյություն չունենա, բայց հիմա գործնական քայլի չեն ասի, ձայն չեն անում, որովհետեւ ամեն դեպքում իրանք էլ հասկանում են, որ այդ Թրամփի ուղին կամ այդ TRIPP-ը, որ հիմա կյանքի ա կոչվել ձևականորեն, դա Նիկոլին անհրաժեշտ է առաջիկա ընտրություններում որպես քարոզչական մատերիալ, ուրեմն ամեն ոչ մի բան չեն անելու դրան վնասելու համար, փորձելու են ամեն ինչ ընդհակառակը այնպես ձևացնել, որ այո, դա խաղաղության հույս է բացում, բայց երբ որ, այսպես ասած, ամեն ինչը ավարտվեց, իրանք կարողացան իրենց նպատակին հասնել, Նիկոլը դա օգտագործեց որպես քարոզչական մատերիալ, նոր հետո ես կարծում եմ իրականությունը երևան կգա եւ այն ժամանակ մենք կտեսնենք արդյոք իրական խաղաղություն լինելու է, թե Ադրբեջանը սկսելու արդեն նոր կապրիզներ, որպեսզի կարողանա մի կերպ Միացյալ Նահանգներից ձերբազատվի եւ արդեն միջազգային տրամաբանությունը կա, հիմա առանց Միացյալ Նահանգների դերակատարության ինքը կարողանա լիարժեքորեն այդտեղ իր ինքնիշխանությունը հաստատել եւ ստանալ այն միջանցքը, որ, ասենք, տասնյակ տարիներ դրա մասին երազել է։ Տեսեք, Հայաստանում այս օրերին ընթանում է Եվրանեստի հերթական նստաշրջանը եւ ինչ է անում Եվրախորհրդարանի պատգամավորներից մեկը։ Ըստ էության, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովից կոչ է անում, որպեսզի հրաժարվեն ռուսական գազից եւ սա ինչ է, եւ գնել Ուկրաինային, եւ հա, օգնել Ուկրաինային այս պարագայում։ Այսինքն, ըստ էության, սա այն թեզն է, հիշում եք, որ ժամանակին, օրինակ, մի քպական կար Մելքոնյան Գագիկ անունով, որը ասում են ներքնաշորեր է գողացել մի շարք քպականների ծառայության ժամանակ, ինքն էլ էր ասում, որ պետք է հրաժարվել ռուսական գազից։ Մինչդեռ սրա մասին նաև քաղաքագետ Բենիամին Մաթևոսյանն է նաև գրել։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Միայն տգետը կարող է իր էներգետիկ անվտանգությունը կապել թշնամի եւ հակառակորդ երկրի հետ, որտեղ ընդհանրապես երկրները, ովքեր նման իրավիճակներում են գտնվում, ինչ մենք ենք գտնվում, փորձում են ունենալ էներգետիկ անկախություն, քանի որ դա ամենաանհրաժեշտն է ցանկացած պահի դու կարողանաս քո ինքնիշխանությունը պահպանես եւ, այսպես ասած, պաշտպանունակ լինես։ Բայց եթե դու գալիս ես քո անվտանգության, էներգետիկ անվտանգությունը, որը ամենակարևոր բաղադրիչներից մեկն է, բերում ես փոխկապակցվածության մեջ ես դնում քո հակառակորդի հետ, իրականության մեջ քո ինքնիշխանությունն ես զիջում եւ միայն, ասում եմ, ուղեղից պակաս տգետը կարող է նման բան պատկերացնել։ Սա ընդհանրապես խաղաղության հետ առնչություն չունի, նույնիսկ խաղաղության պայմաններում, եթե մենք խաղաղության պայմաններում լինենք, նույնիսկ որևէ մեկի մտքով չպետք է անցնի հրաժարվել ուրիշ տարբերակներից եւ մեր ամբողջ, ասենք, էներգետիկ անվտանգությունը կապել, ասենք, մեր հակառակորդ կամ թշնամի երկրների հետ, որը կործանիչ վտանգ կարող է ստանալ։ Հիմա պատկերացրեք, մենք մեզ ինքներս մեզ մեր ձեռքով զրկենք, ասենք, ռուսական գազից կամ իրանական գազից, միայն կապվենք, ես ինչ գիտեմ, Ադրբեջանի գազի հետ, հաստատ Ադրբեջանը սկզբնական շրջանում մեզ, այդպես ասած, գուցե շատ ավելի լավ պայմաններով, գներով գազ տրամադրի, բայց դե մենք կախված ենք լինելու, ցանկացած պահի կարող են դա որպես լծակ օգտագործել ու հետո գիտենք, թե ինչպիսի սարսափելի եւ ահռելի իրավիճակ կարող է մեզ համար իրականացվել։ Հիմա այն, որ եվրոպացի պատգամավորին գալիս Ազգային ժողովի ամբիոնից խոսում է, հիմա խոսքի ազատություն է, ինչ արած, ով ինչ ցանկանում է, կարող է գալ խոսել եւ Հայաստանի ինքնիշխանությունը տանել հարցականի տակ, բայց հետաքրքիր է, որ նմանատիպ, այսպես ասած, շատ ավելի թեթև հայտարարության համար, օրինակ, Վարդան Ղուկասյանի դեմ, Գյումրի քաղաքապետի, գործ են հարուցում, որ ինքը իբր թե մի ինչ-որ հայտարարություն արել, որ հիմա տարբերակներից մեկը, եթե Թուրքիայի եւ պիտի Ռուսաստանի միջեւ ընտրություն կատարենք, բնական է, որ խելոք մարդը կգնա Ռուսաստանին կտրի, հայտարարությունը սա էլ է։ Հիմա դա, այդպես ասած, մեկնաբանել են որպես Հայաստանի ինքնիշխանությունից հրաժարվել, ու ասենք մարդու վրա նոր քրեական փորձում են մեղադրանք առաջադրել, նոր քրեական գործ հարուցել, բայց դե տեսնում ենք եվրոպացի պատգամավորը մոտավորապես հենց նույնը շատ ավելի կոշտ տարբերակով առաջարկում է, եւ իրենք էլ այդպես ասած լրիվորեն համաձայնում են դրա հետ ու որևէ մեկն էլ չի ընդդիմանում։ Սա մեր այսօրվա իրականությունն է, հիմա չգիտեմ, սա ուղղակի կեղծ խաղաղությունն է, որի մասին Նիկոլը գովազդում է, կարծում եմ անիմաստ է խոսելը, որտեվ արդեն բոլորս գիտենք դրան տակ ինչ է թաքնված, եւ ես կարծում եմ մեր ժողովուրդը գիտակցում է, հավատացած է, որ հիմա կարող է որոշակի մի ինչ-որ խավ խաբվում է, դեռ ինչ-որ հույսեր է փայփայում, դե կարծում եմ մեր ժողովուրդը նաև տրամաբանող է եւ բաժինը, որ տրամաբանության ուժ ունի, խելք ունի, կարծում եմ կհասկանա, որ ինչ է կատարվում։ Երեկ Ազգային ժողովում ճեպազրույցի ժամանակ Ալեն Սիմոնյանը ասում էր. «Ժողովուրդ, պատրաստ եղեք, ադրբեջանական պատվիրակություններ են գալու Հայաստան, մենք ենք գնալու Ադրբեջան»։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, եւ արդեն ըստ էության Ադրբեջանում էլ բաց հանրության շրջանում խոսում են, որ իրենք գալու են Հայաստան, իրենք հաստատվելու են Հայաստանում, 300 000 եւ ավել ադրբեջանցիների մասին է խոսքը։ Համեցեք։ Գիտեք, եթե խոսքը պետական պատվիրակությունների մասն է, ես դրա մեջ խնդիր չեմ, եթե պետական միջազգային մակարդակի հանձնաժողով, միջազգային խորհրդաժողովներ, բան կան, ժամանակին, ասենք, նախկինում էլ, ես հիշում եմ, օրինակ, Հայաստանի ազգային ժողովից պատվիրակություն մասնակցել էր Բաքվում, գնացել էին, մյուս կողմից էլ այնքան որքան գիտեմ, լրագրողներ, բաներ ժամանակին քաղաքասարակությունից եկել են, ասենք, այդ մակարդակի շփումների մեջ ես վատ բան չեմ տեսնում իրականության մեջ, բայց եթե դա պիտի հետո շարունակվի, դառնա արդեն, այդպես ասած, գալ տեղավորվելու եւ այստեղ արմատ նետելու, դա արդեն այն վտանգն է, որից մենք պետք է խուսափենք։ Հիմա Ալեն Սիմոնյան չգիտեմ իրականության մեջ որ բանի մասն է խոսել, բայց տեսնում ենք, որ ադրբեջանական կողմից շատ էլ չի ընդառաջում։ Գիտեք, օրինակի համար Ալիևին Նիկոլ, այսպես ասած, հրավիրել էր, որպեսզի գա մասնակցի այդ գագաթնաժողովի, որ թե Երևանում լինի, շատ հստակ կերպով մերժեցին, թքացին Նիկոլի առաջարկի վրա, ասեցին չեն գալու եւ Ալիևը պատրաստ չի գալ մասնակցելու։ Բայց ես դες հաստատ ասեմ, եթե Նիկոլին հրավիրեին, օր առաջ վազելու էր գնալ Բաքու, ասեր՝ «Հեսա գալիս եմ ժողովի մասնակցելու»։ Ամեն դեպքում այս պատվիրակությունների գալը տեղի է ունենում, բայց ասեմ, մենք պիտի հասկանանք եւ մտահոգ լինենք այն ադրբեջանցիների գալուց, որոնք թաքուն կերպով կարող է գան, տեղավորվեն, մուտք գործեն, կալվածներ գնեն։ Սա է վտանգը, որի մասին ես քանի անգամ խոսացել եմ, եւ դա կարող է ընդհանրապես ադրբեջանցիների տեսքով էլ չլինի, միջնորդների տեսքով լինի, հողեր գնել, կալվածներ գնել, հետո ժամանակի ընթացքում դրանք փոխանցվի ադրբեջանցիներին։ Իսկ մի անգամ օրինակը, շատ վառ օրինակը պատմության մեջ եղել է, ձեզ ասել եմ, արաբների եւ իսրայելցիների, հրեաների պատմությունը, որ տեղի ունեցել, աշխարհը դրա ականատեսը մեկ անգամ եղել է տարիներ առաջ, եւ չի բացառում նույն օրինակը կրկնեն մեր դեպքում, դրանից է, որ մենք պետք է, այդպես ասած, զգուշանանք եւ թույլ չտանք, որ դա տեղի ունենա։ Տեսեք, նորից գալով այդ կեղծ խաղաղությանը, հստակ է, չէ՞, օրինակ Նիկոլ Փաշինյանը նախորդ անգամ ազգային ժողովում խոսում էր այն մասին, որ սա է իրական խաղաղությունը։ Խաղաղությունը այն է, որ մենք առաջին անգամ խաղաղ պայմաններում բյուջե ենք քննարկում, եւ երեկ էր թե այսօր էր հերթական տեսանյութն է կարճ հրապարակել, իսկ ինչպիսին է, այսպես պաթոսախառը, իսկ ինչպիսին է Այսօր հրապարակել է։ Այո, այսօր 2025 թվական խաղաղ Հայաստանի Հանրապետություն։ Խնդրեմ այս մասով ձեր կարծիքը։ Ինչու պիտի խաղաղ չլինի։ Խաղաղությունը ինչու չի լինում, ինչու է պատերազմ լինում, ինչու է հակամարտություն լինում։ Այն ժամանակ, երբ թշնամին փորձում է քեզանից մի բան խլել, իսկ դու դիմադրում ես, չես հանձնում, պատրաստ չես ինչ-որ բան զիջել թշնամուդ, կանգնում ես եւ փորձում ես պաշտպանել ինքդ քո սահմանները, քո ունեցածը, քո արժանապատվությունը, քո արժեքները, քո սկզբունքները։ Հիմա Ադրբեջանը ինչ պիտի ուզենա, այդպես ասած, բռնի ուժով կիրառել կամ զենքի օգտագործմամբ կիրառել, երբ ամեն ինչը ստացել է։ Արցախն էր ուզում, ստացել է, միջանցքն է ուզում, ստացել է, ցեղասպանությունից ցանկանում են պարտադրենք, որ մենք հրաժարվենք, գնալով հրաժարվում են։ Նույնիսկ հուշահամալիրը տեսնում ենք հիմա ինչ վիճակի է մատնված։ Ինչու պիտի խաղաղություն չլինի կամ ինչու պիտի Ադրբեջանը ընդհանրապես փորձի կրակել, երբ կարող է ինչ որ ցանկանում է Նիկոլից խաղաղ պայմաններում ստանա։ Սա խաղաղություն չի, սա մի տեսակ ստրկության նախապայմանն է, այսպես ասած, նախաբանն է, որ մենք տեսնում ենք 2025 թվականը այն ստրկության գնացող, կապիտուլացվող Հայաստանի նախաբանն է, որը մեզ սպասում է ապագայում, թե չէ ես սա ես չեմ կոչի խաղաղություն, սա կկոչեմ արժանապատվությունից հրաժարված, թշնամու դիմաց գզած, մի տեսակ, այսպես ասած, չոքած Հայաստան, որը թշնամին ինչ ուզում է ստանում, տալիս է, եւ բնականաբար թշնամին չի հարձակվելու, խաղաղ կլինի, սահմանների վրա որևէ բան տեղի չունենա։ Իսկ եթե փորձ դու ցանկանում ես քո արժեքները պաշտպանել, քո հայրենիքը պաշտպանել, քո սահմանները պաշտպանել, այո, նաև պիտի պատրաստ լինել դրա համար համապատասխան գինը վճարել, ինչպես ասենք աշխարհում շատ ժողովուրդներ տեսնում ենք իրենց սահմանների պաշտպանության համար, իրենց արժեքների պաշտպանության համար, այո, ծանր գին են վճարում եւ ամեն գնով չի որ գնում են խաղաղության։ Բայց Նիկոլը դե ամենաէժան գնով վաճառում է ամեն ինչ եւ շատ բնական է որ հիմա խաղաղ կլինի, բայց դե խաղաղությունը ինչ իմաստ ունի, արդեն կարծում եմ քիչ առաջ խոսեցինք, դա սա կապիտուլյացիա է 2025 թվականի Հայաստանը, կապիտուլյացիայի սեմին գտնվող Հայաստանը, որը անշուշտ այո խաղաղ պայմաններում է, բայց այդ խաղաղությունը իրական չի։ Տեսեք, հիմա արդեն գալով Մայր տաճարի վրա հարձակման այս իշխանության, մենք տեսնում ենք, որ առաջիկա կիրակի օրը Փաշինյանը նորից գնալու է այդ կեղծ ծիսակարգի։ Դա պատարագ չէ, դա ինչպես Մայր Աթոռը, ըստ էության վեհափառը ապտակ հասցրեց հայտարարությամբ, որ օկուպացված, բռնազավթված Հովհաննավանքում սրբապիղծ արարողակարգ է իրականացվել։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը, Մայր Աթոռի պատասխանը ինչպես եք գնահատում, եւ իհարկե Փաշինյանը հետ չի մնացել, ամոթել է անգամ, բայց խոսում է այն մասին, որ ներողություն, պղծության չեմպիոնը աղոթքը պղծություն է որակել։ Խնդրեմ։ Ես կարծում եմ ուղիղ մեկ շաբաթ առաջ էր, որ նախկին, այդպես ասած, պատարագի, այդ կեղծ պատարագից առաջ մի լայվ էի ունեցել, այնտեղ ասել էի, որ ամեն դեպքում Նիկոլը եթե փորձի մտնել այդ պատարագին մասնակցել, ինքը կանի, որտեղ դժբախտաբար ամբողջ իրավապահ ուժերը կանգնած են իր թիկունքին, ինքը ունի, չի վարանում բռնի ուժ կիրառելու, գնալ իր ցանկություն իրականացնելու, եւ դա անելու է, բայց մենք ինչ պետք է անենք, մեր կարծում եմ հենց այդ պետք է լինի ինչ որ, ասենք, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը արեց, եւ ես դրա մասին ասել էի, որ այդ եկեղեցին համարենք օկուպացված եկեղեցի։ Մենք հիմա հարյուրավոր, տասնյակ հարյուրավոր վանքեր, եկեղեցիներ Արցախում օկուպացված է, ասենք, թուրքերի կողմից, ադրբեջանցիների կողմից, Արևմտյան Հայաստանում, Նախիջևանում, Արցախում արդեն վերջի տարիների ընթացքում։ Իսկ կարծում եմ Հովհաննավանքն էլ պետք է գրվի Դադիվանքի, Գանձասարի կողքին գոնե ժամանակավորապես, որպես ներքին թուրքի կողմից օկուպացված դժբախտաբար վանք, որի ազատագրումը ես կարծում եմ շատ ավելի հեշտ եւ ավելի մոտալուտ է լինելու, քան ասենք Արցախի դեպքում, բայց կարծում եմ պիտի ինչ-որ ժամանակ այդպես կարողանանք ճիշտ ռազմավարությամբ մոտենալ խնդրին եւ թույլ չտանք, որպեսզի Նիկոլը դա պատրվակ ծառայեցնի, ասենք, հետագային Վեհարանի վրա ուրիշ քայլեր ձեռնարկելու կամ այլ հարձակումներ իրականացնելու համար։ Հիմա ինքը կիրակի օրը պատրաստվում է երկրորդ անգամ գնա, նախկին շաբաթվանը կարծում եմ բոլորս էլ տեսանք, դա բացարձակ ձախողում էր իր համար, իր պատկերացումը էր, որ բախում է լինելու, հավանաբար այդպես ասած շոու կազմակերպելու, շոու կազմակերպելով ջարդփշուր անելու, մտնելու է եկեղեցի, այդպես մի ինչ-որ այդպես պիռոսյան հաղթանակ իր համար տոնի, տեսավ ոչ բան էլ տեղի չունեցավ, գնաց, տեսա քթնաթոռ այդտեղ կանգնած էր, հիմա այդ պիղծ արարողության էլ մասնակցեց, իրեն թվում է թե պատարագի է մատուցում, բայց գնացել է ինչ-որ ներկայացման է մասնակցել, այդ նման ներկայացում կարելի է ցանկացած Երևանում թատրոն էլ վարձել, թատրոնի սրահ, մեկին էլ, այսպես ասած, քահանայի շոր հագցնել, ասել, որ այդ կարգը այդտեղ կատարի, սա նույն իմաստ ունի, այսինքն որևիցե ներկայացումից բացի ուրիշ բան չի էլ այդ միջոցառմանը, որին Նիկոլը մասնակցել է, եւ հաջորդ կիրակի էլ գնա այդ թատրոնին մասնակցի, կարող է նաեւ տոմսեր վաճառել մարդկանց, նրանք էլ գան մասնակցեն այդ թատրոնին, բայց մեկը այդպիսով այդ պատարագը պատարագ չի լինելու, ինքն էլ հավատավոր քրիստոնյա չի լինելու, դե մենք բոլորս գիտենք, թե ինչքան է քրիստոնեական արժեքներին հավատում, կարծում եմ բոլորիս համար ապացուցված է։ Ես կարծում եմ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի քայլը այս փուլին համարժեք, այսինքն համարել օկուպացված այդ եկեղեցին եւ փորձել իրավական միջոցներով հասնել իրավունքների վերականգնման։ Իհարկե, ես դժվար եմ տեսնում Հայաստանում որևիցե դատարան այդպիսի վճիռ կկայացնի կամ որևիցե ոստիկան կգնա այդ կարգալույծ եղած Ստյոպիկա ինչ է, այդ մարդուն ականջից կբռնի, կգցի եկեղեցուց դուրս, եկեղեցու բալանիները կանցնի իսկական քահանաներին եւ այդ Սուրբ Էջմիածնին։ Բնական է, դա այս իշխանությունների օրոք չեմ կարծում առայժմ տեղի ունենա, բայց մեկը այս իշխանությունը երկար չի տևելու, փոխվելու ամեն դեպքում, եւ այն ժամանակ արդեն կարծում եմ առաջին հենց այդ երկի այդ վանքի ազատագրումից մեր եկեղեցու, այսպես ասած, վերազարթոնքի մենք ականատեսը կլինենք։ Տեսեք, բայց իրենք հստակ են, եւ հստակ է մի բան, որ իհարկե այս ամենը անձերի դեմ չէ, սա կոնկրետ մեր եկեղեցու դեմ է իրականացվում։ Հիմա օրինակ այս կիրակի Նիկոլ Փաշինյանից ինչ սպասել, ըստ էության նախորդ կիրակի այդ ձախողում էր, ժողովուրդն էլ իր հերթին ցույց տվեց, որ իրենք չեն գնալու այդ սրբապիղծ պրոցեսներին, եւ շատերը խոսում են, որ հենց դա էլ նրան ըստ էության հունից հանել է եւ ինքը նոր ձևով է, նոր արշավ է նախաձեռնում։ Խնդրեմ։ Անշուշտ Նիկոլը փորձելու է այս անգամ ավելի շատ մարդ հավաքի տանին, դե, որովհետև նախկին անգամ կարծում եմ այն բանը, որ ինքը ցանկություն ուներ այդ, այդպես ասած, բազմահազարանոց մարդիկ, որ պիտի գային այդ շրջապատ ամբողջությամբ ժողովրդով լցվեր, հետո ինքը կարողանար այդ ժողովրդի ալիքի վրա ինչ-որ բան ձևավորել, դա չստացվեց։ Բոլորը գրեթե դեմքերով էլ եթե նայենք, բոլորին ճանաչում էինք, այդպես ասած, կամ Աննա Հակոբյանի այդ կրթվել նորաձև այդ շարժման մասնակիցներն էին կամ իրենց շրջանակների մոտիկ կանգնած մարդիկ են, նույնիսկ մարդիկ, ովքեր եկեղեցու հետ ոչ մի առնչություն չունեն, բացարձակ բացահայտ կերպով իրենց հայտարարել են, որ մենք աթեիստ ենք, Աստծուն չենք հավատում, հիմա իբր թե եկել են այդտեղ պատարագի մասնակցելու։ Դե այդ մակարդակի միջոցառում է կազմակերպել։ Հիմա փորձելու այս շաբաթ մի քիչ այդպես գուցե ավելի այդպես ասած երկրորդ փորձն անի ժողովուրդ հավաքելու, այդպես շոու կազմակերպելու, հատկապես որ մի քիչ էլ ավելի ենք մոտենում, ասենք, վաղաշաբաթի ընտրություններին, բայց մեկ է, ես չեմ կարծում իրեն հաջողվելու է դա անել։ Բայց մի կարևոր բան, որ մենք կարող ենք անենք, ամեն դեպքում մենք Նիկոլի քայլերի վրա ազդելու հնարավորություն չունենք։ Ինքը լծակներ ունի, պետական լծակներ օգտագործում են, ռեսուրս օգտագործում են, ունեն փող, տարբեր միջոցներ, փորձում են ամեն կերպ հասնեն իրենց նպատակին։ Բայց իմ համար մի քիչ կներեք, ես պիտի ուզեմ անկեղծ խոսեմ ձեր եթերում, մի անգամ էլ եմ ասել, իմ համար մի քիչ տարօրինակ է մեր ընդդիմադիր, այդպես ասած, ճակատում գտնվող լրատվամիջոցների մոտեցումը, որ գնում են, մեկնաբանում են։ Նիկոլն էլ հենց այդ է ուզում, Նիկոլն հենց այդ է ուզում, որ այս շոերը լայնորեն մեկնաբանվի եւ ժողովուրդը տեսնեն։ Օրինակ, ես շատ վատ եմ զգում, օրինակի համար մարդիկ կանգնում են, օրինակ, Վեհափառ Հայրապետին հայհոյում են, կամ այն բաները, որ Նիկոլը կրկնել է, իրենք կրկնում են։ Հիմա մենք պիտի փորձենք հեռու մնանք դրանցից, բայց դժբախտաբար մեր ընդդիմադիր լրատվամիջոցները դառնում են միջոց, որպեսզի այդ խոսքը, որ, ասենք, Նիկոլը տարածում է, շատերը գուցե ընդհանրապես չեն էլ ցանկանում լսել, չեն էլ միանում Նիկոլի լայվերին, չեն էլ հետևում, ընդդիմադիր լրատվամիջոցներում, այդպես ասած, գնում են միկրոֆոնը պահում են, այդ կապիկները գալիս են, անցնում են, նույն բաներ, որ Նիկոլը կրկնում է, կրկնում են, եւ արդեն մի մեծ լսարան, որ ընդդիմադիր լսարանն է, հաղորդակցվում է այդ հիմարությունների հետ, այդ հայհոյանքների, եւ ես շատ վատ եմ զգում, ես կարծում եմ մենք պիտի համատարած կերպով Նիկոլի այդ միջոցառումը բոյկոտի ենթարկվի։ Օրինակ, հիմա պատկերացրեք, առաջիկա կիրակի օրը նման միջոցառում լինի, որևիցե լրատվամիջոց չգնա, չմեկնաբանի, թողեք civic.am-ը գնա կամ H1-ը գնա կանգնի, միայն այդ երկուսը մեկնաբանեն։ Հիմա եթե երկուսն մենք ինչու ենք գնում որպես ընդդիմադիր լրատվամիջոցներ, փորձում ենք Նիկոլի այդ շոուն մեկնաբանել, կամ ինչ ենք ստանում դրա արդյունքում, վերջում ինչ է փոխվում։ Գիտեք, վերջին հաշվով ընդդիմադիր լսարանի մեջ էլ կան մարդիկ, ովքեր մի քիչ, այսպես ասած, դեռ կողմնորոշված չեն, տատանվում են, ով է ճիշտ ասում, ով է սխալ ասում։ Հիմա ասենք, եթե 10 հոգու միջից մեկն էլ հանկարծ այդպես տպավորվի, որ չլինի հանկարծ Նիկոլն էլ ճիշտ ասում, դա արդեն մեր վնասն է վերջում։ Չպետք է մենք այդ առիթը Նիկոլին տանք, որպեսզի մեր լրատվամիջոցներին միջոց դարձնի իր մտքերը մեր, այդպես ասած, ընդդիմադիր հասարակության մեջ տարածել համար։ Ես խնդրանքս պիտի լինի, չգիտեմ որքան հնարավոր է դա անել, թե չէ, վերջին հաշվով լրատվական աշխատանքը այլ ոլորտ է, բայց անկեղծ ասած, ես շատ կցանկանայի, որ օրինակ առաջիկա կիրակի օր այդ միջոցառումը 100%-ով մեր ընդդիմադիր լրատվամիջոցների կողմից բոյկոտի ենթարկվեր, որևիցե մեկը չգնար այդ շոյի մասնակից չդառնար, եւ կարծեմ Նիկոլը այդտեղ պարտված կլինի, որտեղ իր ցանկությունն էլ հենց այդ է, որ գա շոու կազմակերպի, նկարահանվի, մարդիկ տեսնեն ինքը ինչ է անում, բայց երբ որ չես նկարահանում, չես արձագանքում, իր շոուն էլ մնում է այդպես ասած, որպես իր անձնական մի հատ միջոցառում, տան մեջ կարող է գնա տարբեր բաների մասնակցի, հիմա թող գնա մի հատ էլ Հովհաննավանքում այդ միջոցառմանը մասնակցի։ Կարծում եմ այսքան, չգիտեմ էլ ինչ պիտի ասել։ Շատ լավ։ Արտուր Դավթյանը, այս մարդու ակտիվությունը, խնդրեմ, ինչ է նշանակում, համեցեք։ Ոչ ոք եւ ոչինչ չի մոռացվում, եւ պարզ է, թե ինքը անցել է ճանապարհ այս իշխանության հետ, այս դավաճանության ընթացքը ինքը գնացել է, հիմա ինչ է փորձում ինքը անել։ Ես կարծում եմ, նրանք, ովքեր համագործակցել են Նիկոլ Փաշինյանի հետ, շատ լավ գիտակցում են ինչ են արել, ովքեր ծառայել են ժամանակին Նիկոլի համակարգին, օրինակ Արտուր Դավթյանի դեպքում մինչև իր պաշտոնավարման ժամկետի ավարտը մնացել է, եթե չեմ սխալվում, պատերազմից հետո էլ դեռ երկար ժամանակ պաշտոնավարել է գլխավոր դատախազի պաշտոնում, պարտականությունները չի կատարել, շատ հնարավորություններ ունեցել, այդպես ասած, շատ բաներ կանխելու չի արել, եւ այդ մարդիկ գիտեն, որ շուտով հավանաբար իշխանափոխություն է լինելու եւ իրենք ենթարկվելու են պատասխանատվության։ Մի տեսակ կարծես հիմա իրենք փորձում են, այդպես ասած, որ փախուստի հնարավորություն ստեղծել իրենց համար, ձեռքները լվանալ, ասել՝ դե մենք գիտեինք, դե մենք չկային կարող, այսինչը եթե օրինակի համար ասում է Վանեցյանը, եթե ինձ տեղեկությունները տված լիներ, ես կկալանավորեի։ Հիմա դատախազության միթե միակ աղբյուրը Վանեցյանն է եղել, հիմա ուրիշ աղբյուրներից միթե ինքը չի կարող գնա, այդպես ասած, տեղեկություններ հավաքի։ Հիմա ինչ մարդկանց որ գնում են, կանալավորում են, ես ինչ գիտեմ, Ալեքսանդր Քուչուբաևին որ փողոցը պարկասեցին, անվտանգության ծառայություններն էին տեղեկություն տվել, որ գնացին փողոցը, այդպես ասած, մարդու փռել էին ասֆալտի վրա, այդ կարգով, այդ վիճակով կանալավորում էին։ Հաստատ ոչ, միշտ որ մարդ գնացել է, հաղորդում է տվել, հիմա մարդուն կանալավորել են։ Հիմա այդպես փորձել ամեն մեկ ուրիշին է մեղավոր փորձում են ստեղ գտնել, բայց կարծում եմ բոլորն էլ հասկանում են, որ իրենք մեծ հանցանք են թույլ տվել, ծառայել են այս իշխանություններին եւ իշխանափոխությունից հետո իրենք են նաեւ լինելու են այդ դրա մասնակիցը։ Հիմա իրանք գուցե ենթադրում են, որ մեկը Նիկոլին մի կողմից որպես վարչապետ, հիմա ինչ որ երկիր կմիջնորդի բան կանի, ինչ որ միջանցք կտան իրեն, բռնապետների դեպքում շատ հաճախ է դա լինում, նրանք վերջին հաշվով իրենք թռնում են, փախնում են, գնում են, բայց այդ հետո ցածի օղակները, ովքեր ծառայել են, մնում են եւ պատիժը նրանք են կրում։ Օրինակի համար Սիրիայում տեսանք Ասադը փախավ, բայց մյուսները մնացին եւ հիմա բոլորը պատասխանատվության ենթարկում։ Նաեւ բոլոր ուրիշ բռնապետների դեպքում կարծում եմ նույնը տեղի են ունենում, ես մարդիկ հասկանում են, որ շուտով նաեւ հասնելու է իրենց հերթ։ Եռաբլուրում Սասուն Միքայելյանը հոկտեմբերի 27-ի օրը հայտարարում է, եթե Վազգենը կենդանի լիներ, Լեռնային Ղարաբաղի Արցախի հետ չէր լինի այն, ինչ տեղի ունեցավ։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ քանի որ առիթ չենք ունեցել, նաեւ հոկտեմբերի 27-ի մասով։ Ըստ էության, այն ինչ տեղի չունեցավ հոկտեմբերի 27-ի իրական կազմակերպիչներին, ինչ չհաջողվեց անել 2008-ին, իրենք իրականացրեցին 18-ին եւ մենք հանգեցինք այն աղետին, ինչը այսօր ունենք։ Խնդրեմ։ Մի կողմ, գիտեք, որ ասեմ, Սասունը գուցե ճիշտ է ասում, որտեղ այո, եթե Վազգեն Մանուկյան, Վազգեն Սարգսյանը, հանգուցյալ լուսարգի Վազգեն Սարգսյանը սաղ լիներ, ինքնապես Նիկոլ իշխանության չէր գա, եթե Նիկոլ իշխանության չգար, հաստատ մենք չէինք հայտնվի այս իրավիճակի մեջ, որ այսօր կայինք։ Ես չեմ կարծում Վազգեն Սարգսյանը կամ նրա նմանները, եթե լինեին, այսօր թույլ կտային, որպեսզի ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի նման մարդիկ հասնեին իշխանության, կարողանային հասնել Երևան, իշխանություն վերցնել, որպեսզի մենք հետո գանք այսօր հասնենք այս դռանը։ Այդ հարցում կարծում եմ ճիշտ է ասում Սասունը, բայց դե ինքը ուրիշ պատկերացում ունի իր ասածներից, բայց ընդհանուր առմամբ այո, ես էլ եմ համոզված, եթե Վազգեն Սարգսյանի նման մարդիկ լինեին, այսօր հաստատ մեկ այլ իրողության մեջ, իրավիճակում ապրելիս կլինեինք։ Բայց դե ամեն դեպքում նաև դա չի նշանակում, որ մենք պատասխանատվություն չենք ունեցել այս ամեն ինչը, մեզանից յուրաքանչյուրը, ով անցած տարիների ընթացքում հիմա փորձել ենք մեր արածն արենք, բայց եթե ձախողել ենք, ամեն դեպքում գուցե ինչ-որ ձևով մենք էլ նաև մեր պատասխանատվության բաժին ունենք, պիտի փորձենք այս իրավիճակը փոխենք, որպեսզի այն բանի համար, որ ասենք Վազգեն Սարգսյանը, նրա ընկերները, Արցախի հերոսամարտերում զոհվածները դրա համար իրենց կյանքը եւ արիւնը տվել են, այդպես ասած զուր տեղը չանցնի, ինչպես Աննա Հակոբյանն էր ասում, եւ հա ես կարծում եմ հիմա մի քիչ գուցե շատ-շատ լավատեսություն կլինի պատկերացնել, որ դա կլինի շատ մոտ ապագայում, հաստատ շատ մոտ ապագայում չի լինելու, բայց մարդ հույսով է ապրած։ Ես միշտ ասել եմ, ադրբեջանցիք 27 տարի սպասեցին մինչև այսպես ասած իրենց պատկերացմամբ իրենց կորցրածը վերականգնելու համար ժամանակավորապես, բայց մեզ հաստատ ես կարծում եմ գուցե 27 տարի չպահանջվի, եթե ճիշտ աշխատենք, լավ աշխատենք, այդ 27 տարին գուցե մի 10 տարվա ընթացքում կկարողանանք այն կորուստը, որ ունեցել են, գոնե գլխավոր դրա մեկ բաժինը կկարողանանք վերադարձնել։ Բայց նաև, պարոն Մարգարյան, եթե Վազգեն Սարգսյանը կենդանի լիներ, ինչ էր սպասում Սասուն Միքայելյանին, երբ 2018-ին կանգնում եւ գոռում էր. «Այս հեղափոխությունը ավելի կարևոր է, քան Արցախյան շարժումը»։ Դե դժբախտաբար Վազգեն Սարգսյանի բացակայությամբ, որ Սասուն Միքայելյանները կարողացել են հիմա երկրապահ կամ ղեկավար դառնալ եւ այդտեղ պաշտոններ զբաղեցնեն, բնականաբար Վազգեն Սարգսյանների նման մարդկանց ներկայությամբ նրանք ոչինչ էին լինելու, ոչ մի դերակատարություն չէին ունենալու մեր ճակատագրում եւ հաստատ չէին լինելու, այսինքն հիմա էդ էլ է, այսինքն եթե Վազգեն Սարգսյանը լիներ, սկսած Սասուն Միքայելյանից բռնեք մինչեւ ասենք Նիկոլ Փաշինյան, դրանք հաստատ չէին, իրավունք չէին ունենալու Մինչեւ անգամ Վազգեն Սարգսյանի եղբայր։ Նույնը, այո, ինչ է տարբերում, բոլորն են նույնն են։ Հիմա Վազգեն Սարգսյանի եղբայր լինելը, այդպես ասած, մի արյունակցական կապ է, բայց եթե ինքը հրաժարվել է իր եղբոր հիշատակից, որից այդպես ասած համար նշանակություն չունի իր եղբոր հիշատակի հետ ինչ է կատարվել, այդ ամեն ինչի պատասխանատուին գնում է, ձեռքը սեղմում է, համագործակցում է, մեկ այս դժվար եմ համարում նրան Վազգեն Սարգսյանի եղբայրը համարել, հիմա արյունակցական կապը իր տեղը, բայց ամեն դեպքում գաղափարապես նրա եղբայրը չի կարող լինել։ Եվ պարոն Մարգարյան, եթե ամփոփենք, ըստ էության, այս մարդիկ Նիկոլ Փաշինյանի ի դեմս փորձում է այլևս Հայաստանն առանց սահմանների այս իրականության մեջ դարձնել։ Խնդրեմ այս մասով ձեր կարծիքը եւ նորից, որ ժողովրդին անընդհատ կերակրում են իրենց կեղծ խաղաղությունով, այն իրականության մեջ, որ խոսում են ադրբեջանական հացահատիկ, թե ինչ ձեռք կբերեն, առևտուր կլինի, լավ կլինի։ Մենք տեսանք մեր արցախցի հայրենակիցների ինչ վիճակում էին։ Խնդրեմ։ Սկզբում ասեցի, նախորդ հարցի պատասխանը պիտի նույնը կրկնեմ։ Տգետ մարդը միայն կարող է պատկերացնել, որ իր թշնամի երկրի կողմից ինքը կարող է էներգետիկ անվտանգություն ունենալ, ես ինչ գիտեմ, պարենային անվտանգություն ունենալ, հացահատիկ ստանալ էժան գնով, ես ինչ գիտեմ, էներգիա ստանալ։ Դրանք ժամանակավորապես, այո, առաջի փուլում կարող է պատահել Ադրբեջանը այսպես սիրաշահելու համար, տպավորություն ստեղծելու կեղծ խաղաղության առաջի փուլում, այո, նույնիսկ անվճար կերպով էր որոշ բաներ մեզ տա խաբելու համար, բայց մեկ է, երբ որ դու արդեն քո կախվածությունը սկսվեց, հետո դրանից անջատվելն է դժվար լինելու։ Օրինակի համար, այդ մոլիները կան, փողոց հանդիպած կլինեն շատերը գուցե իրանց։ Այդ մարդկանց ինչ են անում։ Սկզբում բերում են զրի թմրանյութ են տալիս, այդ մարդիկ օգտագործում են եւ ժամանակի ընթացքում հետո երբ որ կախվածություն են ձեռք բերում, հետո արդեն այդ կախվածության դիմաց, այս անգամ արդեն թմրանյութը տալու դիմաց սկսում են ամեն անգամ ավելի շատ գումարներ պահանջել, որտեղ այդ մարդը արդեն իսկ կախվածության մեջ է հայտնվել եւ դրանից ձերբազատում չունի։ Հիմա մեզ մոտավորապես այդ մոլության վիճակին հասնելու այդ նախնական փուլում ենք, մեզ այդպես ասած գեղեցիկ բաներ են ցույց տալիս, ասում են դե եկեք տեսեք ինչքան հաճելի է, ինչքան լավ է, լավ իրականության մեջ եք ապրելու, էժան էներգիա է գալու, էժան հացահատիկ է գալու, էժան լոլիկ է գալու, բայց մեկ է, մի քիչ հետո որ մենք սկսեցինք կախվածություն ձեռք բերել, հետո սկսելու են գինը բարձրացնել, ասեն դե հիմա եթե լոլիկ ես ուզում, այս գնով պիտի ուզես, կամ հացահատիկ ես ուզում, այս գնով, կամ էներգիա ես ուզում, այս պայմաններով պիտի ստանաս։ Արդյունքը լինելու է այն, որ հենց այս որ դուք ասացիք, առանց սահմանների Հայաստան, որը իրականության մեջ որից է մեկի համար ոչ մի արժեք չի ներկայացնում, բոլորը իրեն նայում են որպես իրենց խնդիրները լուծելու միջոց։ Մենք հիմա մոտավորապես նման իրավիճակի ենք հայտնվել, ոչ թե մենք դարձել ենք գործոն, որը կարող է խոսք թելադրել կամ, այսպես ասած, ինքը իր ունեցած ռազմավարական դիրքը մեծ գնով վաճառել ուրիշների, այլ ընդհակառակը ուրիշները փորձում են մեզ ձեռքից ձեռք գցելով, այսպես գնդակին նման մեկ կողմից մյուս կողմ գցելով իրենց խնդիրները իրար հետ լուծել, մի օր Ամերիկան է, մի օր Ռուսաստանն է, մի օր Արևմուտքն է, ես ինչ գիտեմ, մյուս երկրները փորձում են մեր միջոցով, մեր հաշվին իրենց խնդիրները լուծել։ Սա այսօրվա իրականությունն է Հայաստանի։ Հույս է, որ մեր ժողովուրդը գիտակցությունը կունենա, կհասկանա ինչ իրավիճակի մեջ հայտնվել։ Ես ասում եմ, մի քիչ այդպես ասած լավատես եմ, կարող եմ հավատալ, որ ժողովուրդը այո տեսնում է այս ամեն ինչը, ատամները սեղմելով սպասում է մի հարմար պահի, որը պիտի այդպես ասած այս ամեն ինչի այդպես ասած արձագանքը, այս զայրույթը պայթելու է, եւ այն ժամանակ է, որ Նիկոլը հավանաբար կհասկանա, որ այս ամեն ինչը նաեւ ինքը իր համար մի հատ կեղծ իրականություն է ստեղծել, այդ կեղծ խաղաղության մեջ նման մի հատ էլ կեղծ իրականություն ինքը իր համար է ստեղծել, դրա մեջ ապրել այսքան ժամանակ, եւ հետո շատ դառը իրականության ականատես կլինի, որ հույսով եմ ինքը կարողանա դրանից, այդպես ասած, գուցե միջանցք ստանալով գնա եւ փրկվել, ես չգիտեմ հիմա ապագան ինչ կլինի, բայց մեկ այս վիճակը այսպեսով չի շարունակվելու երկար։ Եվ վերջին հարց. Բաքվում ավարտվել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների, բացառությամբ Ռուբեն Վարդանյանի և մյուս գերիների չակերտավոր կեղծ դատավարությունը։ Հաջորդ դատական նիստերում կողմերը արդեն կներկայացնեն իրենց մեղադրանքները։ Խնդրեմ, այս իշխանությունն ըստ էության որևէ քայլ չի ձեռնարկում մեր ռազմաքաղաքական և ոչ միայն մյուս գերիների վերադարձի մասով։ Մարդիկ իրենց ձեռքերը լվացել են, գիտեք, հիմա որոշների դեպքում, գիտեք, հիմա երկու մակարդակի գերիներ կան։ Մեմ ասեն սովորական քաղաքացիներն են շարքային, որոնք պատերազմից մնաց ինչ որ պայմաններում հայտնվել են Ադրբեջանի գերության մեջ, իսկ մյուս բաժինը արդեն ռազմաքաղաքական ղեկավարությունն Արցախի, ես կարծում եմ, այս երկուսի մենք պիտի առանձնացնենք։ Ես ինձ թվում է, որ կարող է պատահի, այդպես ասած, պապի հետ հանդիպում, որ ունեցավ Նիկոլը, գնաց Թրամփի խոսքերը, որ ասել է, ինչ որ, այդպես ասած, գուցե թաքուն ինչ որ խոսքեր լինի, հաջորդ ընտրությունների սեմին հիմա Ալիևը ինչ որ բոնուս անի այդ սովորական շարքային քաղաքացի մի շարք գերիների վերադարձնի Հայաստան, բայց մեծ է այն ռազմաքաղաքական մեր ղեկավարությունը այդքան հեշտ այնտեղից չեմ, դժբախտաբար եմ ուզում ասել, որ Ադրբեջանը նրանցից չի հրաժարվելու, եթե փորձի հրաժարվել, նրանց դիմաց շատ ծանր գին է պահանջելու Ալիև Նիկոլից, որ Նիկոլը հաստատ դա չի տալու, որտեվ նրանց Հայաստանում հայտնվելը անշուշտ Նիկոլի համար էլ ձեռնտու չի, նրանց, այդպես ասած, այսօր գերության մեջ մնալը շատ ավելի ձեռնտու է Նիկոլ Փաշինյանին, թե Ալիևն է դրանից գոհ, հիմա թե կարծում եմ Նիկոլն է դրանից կողմ, որ նրանք փախկած ունեն, որտեղ շատ իրականություններ Արցախյան պատերազմի հետ, դավաճանության մասին Նիկոլինը, նրանք հստակ կերպով, կարծում եմ, ամենամոտիկ մարդիկն են, որ ունեն տեղեկություններ, թե 44-օրյա պատերազմի ժամանակ ինչ տեղի ունեցավ, ինչպես պայմանավորված պատերազմով Արցախը վաճառվեց, այդ մարդիկ հստակ կերպով կարող են ապագայում Նիկոլի, այդպես ասած, համար կազմակերպվող դատարանում կանգնեն, ցուցմունքներ տան։ Հույսով եմ, որ մինչև այն ժամանակ ինչ-որ հնարավորություն կլինի այդ մարդկանց ազատել, բայց պիտի փորձենք բոլորս մեր հույսը վառ պահենք և ինչ-որ կերպով փորձենք ամեն մեկս մեր հնարավորությունների սահմաններում աջակցենք այդ մարդկանց, որպեսզի մի ձև մեր ձայնը հասցնենք իրենց, որ իրենք միայնակ չեն, տպավորություն չստեղծվի, որ մենք մոռացել ենք, պիտի հասկանան, որ մենք իրենց կողքին ենք։ Հույսով եմ, որ այդ պատգամը մի կերպ իրենց հասնում է։ Դժբախտաբար Ադրբեջանը, տեսնում եք, բոլոր կապի միջոցները, այդպես ասած, անջատված է մի տեսակետից, չգիտեմ, գուցե միայն հեռախոսային կապերը կան, մի թեթև Կարմիր խաչը գնում էր այցելության, հիմա չի գնում, բայց ես հույսով եմ, որ իրենց ընտանիքները, եթե հնարավորություն ունենում, կապ հաստատեն հատկապես մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ, մեր կողմից, բոլորիս կողմից փոխանցեն, որ մենք իրենց հիշում ենք, իրենց կողքին ենք, ամեն մեկս Հայաստանում, Սփյուռքում փորձում ենք իրենց աջակցել և անհամբեր սպասում ենք իրենց վերադարձին, որը հույսով ենք շատ ուշ չի լինել։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։